Բժշկական սպասարկման որակը կախված է յուրաքանչյուր օղակի ճիշտ և գրագետ աշխատանքից։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում մենք գիտենք, պացիենտի կազդուրման ճանապարհին չկան երկրորդական դերեր։ Քննարկելու ենք բոլոր այն գործառույթները, որոնք իրականացվում են ձեր աշխատանքային գործունեության ընթացքում, ձեր հերթափոխերի ընթացքում, հա, կլինի դա ձեռքերի հիգիենան, ձեռքերի խնամքը, անկողնային սպիտակեղենի փոխումը, պացիենտի խնամքը եւ այլն եւ այլն։ Կարևորելով կրտսեր բուժանձնակազմի հմտությունները, մեկնարկել ենք մասնագիտական վերապատրաստման հատուկ դասընթացներ։ Սա միայն ուսուցում չէ, սա պրոֆեսիոնալիզմի նոր նշաձող է։ Երկու ձեռքերս ձեռնոցով են, որոնք աղտոտված են։ Ես պետքա կպնեմ ձեռնոցին, որին կպնում եմ կամ ստեղից, կամ կարող եք նույն գործողությունը անել դրսի հատվածից, բայց ես ոչ մի դեպքում իմ բաց ձեռքին չեմ կպնում։ Տեսնում եք, ես հանում եմ այսպես։ Մեր փորձառու մասնագետների գլխավորությամբ անձնակազմը կատարելագործում է իր ամենօրյա հմտությունները։ Հատուկ ուշադրություն է դարձվում համաճարակաբանական անվտանգությանը, որակի վերահսկմանը և ամենակարևորը՝ բժշկական էթիկայի կանոններին։ Նոր բան լինի, որը որ չեք իմանում, այսօր դրա մասին տեղեկանաք։ Մեր մոտ շուտ լինում է այսպիսի միջոցառումներ, որ մենք լավ սովորում ենք, թեկուզ նորություններ ա լինում։ Հաճելի ա մեզ լսելը, այս դասընթացները մեր ղեկավարության կողմից մեզ հաճելի ա լսել։ Դասընթացները կրում են շարունակական բնույթ, ներառելով հիվանդանոցի, պոլիկլինիկայի և ծննդատան կրտսեր բուժանձնակազմը։ Մենք կատարելագործվում ենք հանուն ձեր առողջության և վստահության։ Մարդկային կապիտալի զարգացումը մենք դիտարկում ենք որպես մեր առաքելության կարևոր բաղկացուցիչ մաս։